Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստելու ենք հավով ապուր։ Նախորոք տաքացված ձիթայուղի մեջ ավելացնում ենք կտրտած սոխ, հետո գազար, ապա նեխուրի ձողիկներ։ Տապակում ենք այնքան, մինչև այն կդառնա թափանցիկ, բայց կլինի կիսայեպ։ Մեջտեղում տեղ ենք բացում և ավելացնում արդեն կիսայեպ հավի մսի կտորները։ Այստեղ ես օգտագործում եմ հավի բդիկի վերևի հատվածը, արդեն կաշին հանված վիճակով։ Ավելացնում ենք կարտոֆիլը և տապակում ևս 1 րոպե։ Կաթսային կպած կարմրած մասերը յուրահատուկ համ կփոխանցեն մեր ճաշի արգանակին։ Եվ արդեն ճիշտ ժամանակն է համեմելու։ Աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ և քրքում։ Ավելացնում ենք նաև տաք ջուր կամ արգանակ։ Թողնում ենք, որ եփվի մարմանդ կրակի վրա բերանը փակված վիճակով, եփել այնքան, մինչև կարտոֆիլը կփափկի։ Հիմա արդեն իսկական ժամանակն է, որ ավելացնենք նախորոք բոված վերմիշելը կամ ձեր սիրած տեսակի մակարոնը։ 2-3 րոպե և այն արդեն պատրաստ է։ Իսկ այդ ընթացքում ես կտրորեմ կարտոֆիլները, քանի որ իմ երեխաները նախընտրում են այդ տարբերակը։ Վերջում արդեն ձեր սիրած թարմը կանաչիները։ Այստեղ ես ավելացնում եմ համեմ, մաղադանոս և սամիտ։ Վերջ, մեր հավով ապուրը պատրաստ է, կարող ենք մատուցել։ Այն հաճելի է ուտել թթու դրած բանջարեղենների և այլ պահածոների հետ։ Բարի ախորժակ։ Խնդրում եմ չմոռանաք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին։ Կհանդիպենք հաջորդ անգամ։ Ցտեսություն։